Եկել եմ ոչ թե պատմելու մեր ու հարևան պետությունների միջև ստեղծված բարդ հարաբերությունների մասին, այլ ասելու, որ առանց ճանապարհների շատ դժվար կլինի կառուցել խաղաղություն։ Թբիլիսիում Մետաքսի ճանապարհ միջազգային համաժողովի ժամանակ հայտարարում է Նիկոլ Փաշինյանը։ Ասում է, մեր 4 հարևաններից 2-ի հետ ճանապարհները բաց են, մյուս 2-ի հետ փակ։ Ճանապարհը ոչ միայն երկրներ ու քաղաքներ միմյանց կապում, այլև մարդկանց, եւ հետեւաբար, եթե բանուկ ակտիվ ճանապարհը համագործակցության, խաղաղության, հաջողության նշան է, փակ ճանապարհները վկայում են պրոբլեմների մասին։ Որպեսզի ճանապարհները բացվեն, Փաշինյանը Հայաստանի անունից ներկայացրեց այսպես կոչված խաղաղության խաչմերուկ նախագիծը, ասած. Հայաստանի կառավարությունն է մշակել, և սա խաղաղության օրակարգի կարևոր մաս է։ Խաչմերուկի առանցքային իմաստը Հայաստանի, Թուրքիայի, Ադրբեջանի, Իրանի Իսլամական Հանրապետության միջև կոմունիկացիաների զարգացումն է. Ճանապարհներ, երկաթուղիներ, խողովակաշարեր, մալուխներ, էլեկտրահաղորդման գծեր նորոգելու, կառուցելու, գործարկելու միջոցով, որոնք պետք է լինեն հենց տվյալ պետությունների ինքնիշխանության և իրավազորության ներքո։ Խաղաղության խաչմերուկի մասին Փաշինյանը խոսում է այն բանից հետո, երբ Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը հայտարարում է, որ Ադրբեջանը կորցրել է հետաքրքրությունը այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հանդեպ։Թբիլիսիում Փաշինյանը կարծես էստաֆետը վերցրել է Բաքվի բռնապետից, իսկ Թավշյա Բարապաշարով մատուցելու Զանգեզուրի միջանցքը որպես խաղաղության խաչմերուկ։ Բաքուն երբեք էլ չի հրաժարվի Զանգեզուրի միջանցք կոչվածից։ Նրա վերջնական նպատակը Մեծ Թուրանի ճանապարհին Սյունիքով երկաթուղի և ճանապարհ ունենալն է։ Խորհրդարանում ճպազորույցի ժամանակ հայտարարում է Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը։ Ինքը շեշտը դնելու է Հայաստանի Հանրապետության հետ խաղաղության պայմանագրի կնքմանը, որի հիմնական նպատակներից մեկը անկասկած Հայաստանի Հանրապետության նկատմամբ ճնշումների շարունակականությունն է, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի ենթակառույցների ապաշրջափակման շրջանակներում։ Խաղաղության խաչմերուկ դառնալու մասին հայտարարություններն ըստ նրա լավագույն ցանկություններն են։ Սրա շուրջ լուրջ բանակցողներ են պետք, և պետք է լուրջ աշխատանք տարվի, որ Հայաստանի շահերն առաջ ընթանան։ Մինչդեռ հայաստանյան իշխանությունները որքան խոսում են խաղաղության մասին, Ադրբեջանն այնքան սաստկացնում է ճնշումները։ Պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանը նկատում է. ցանկացած հակահայ գործողությունն այսուհետ փաթեթավորվելու է խաղաղություն բառով։ Փաշինյանը երեք մեծ հպարտությամբ ասում էր, մենք նույնիսկ դավաճանություն անելու լոգո ենք մտածել, ու տենց ահագին ուրախ էր դրանով, անուն են դրել այդ գործընթացին բան։ Փաշինյանի նոր բրենդինգն ըստ Մամիջանյանի խաղաղության կապիտուլացիան է, խաղաղության հոխանձնելը, խաղաղության բանակը կազմալուծելը։ Փաստում է, վերջին 5 տարում Փաշինյանը խաղաղությունից երբ խոսել է, զոհեր են եղել։ Նարնե Ղուկասյան, Երկիրն Այսօր։